Իհարկե 1970 թվականը Արարատի աստեղային ժամն էր, բայց Արարատը ոչ միայն 73-ի, այլ ընդհանրապես 70-ական թվականների մեր ժողովրդի մեծագույն նվաճումներից մեկն էր, եւ Արարատի փառահեղ հաղթանակները մեր ժողովուրդ համարում էր ոչ միայն այդ կանաչ գորգի վրա մրցապայքարում տարած հաղթանակ, այլ որպես իր հավաքական արժանիքների արձանագրում։ Արարատը մեր ազգային հպարտությունն էր, մեր ազգային արժանապատվությունը։ Իհարկե Արարատը զուտ միայն ֆուտբոլ չէր խաղում, տղաները ֆուտբոլ էին խաղում, բայց դա նաև քաղաքականություն էր։ Ինչպես բոլորիս հայտնի է, ցավոք սրտի խորհրդային միության տարիներին Հայաստանը չէր կարողանում լիարժեքորեն ներկայանալ միջազգային հարթակում, եւ Արարատը իր հաղթանակներով, իր ֆուտբոլով Հայաստանը դուրս էր բերում միջազգային ասպարեզ, Հայաստանը եւ հայերին դարձնում էր ել ավելի ճանաչելի։ Արարատի հաղթանակները, Արարատի հաջողությունները, կրկնակի հաջողությունները ես միշտ համեմատում եմ այն մեծ սխրանքի հետ, որ կատարեց Տիգրան Պետրոսյանը։ Տիգրան Պետրոսյանը դառնալով աշխարհի չեմպիոն, յուրաքանչյուր հայ ընտանիքում շախմատ խաղալ սովորացրեց, կամ գոնե շախմատ սիրել, նույնը տղաները, եւ այսօրվա մեր հավաքականի խաղը եւս արդյունք է Արարատի այն ժամանակվա հաղթանակների։ Արարատը ոգևորություն մտցրեց Հայաստանում, հայ ժողովրդի մեջ, եւ յուրաքանչյուր հայ, որտեղ է որ ապրում էր Հայաստանում, Հայաստանից դուրս, շատ հպարտ էր իրեն զգում։ Ես շատ լավ հիշում եմ 73 թվականը, ես այն ժամանակ ծառայում էի խորհրդային բանակում, հեռավոր Ուրալում։ Նույնիսկ հիմա եմ ուզում, ինձ թվում էր, թե մեր ողջ գունդը ինձ է նայում, եւ բոլորը այսպես մատնացույց էին նայում, ասում են, տեսեք, այ, այ, այս մարդու հայրենակիցներն են, որ այս սխրանքը կատարել է։ Պարզ է, որ Հայաստանում տոնախմբություն էր, ես մի առիթով ասել եմ, որ մեր ժողովրդի վերջին 60 տարիների ընթացքում երևի մի քանի անգամ է սրտանց ուրախացել, երևի առաջին առիթը դա հայրենական պատերազմում հաղթանակն էր, մայիսի 9-ն էր, այնուհետև Տիգրան Պետրոսյանի հաղթանակը, այնուհետև Արարատ 73-ի, եւ մեկ էլ մեր ժամանակներում դա կարելի էր համապատասխանել Շուշիի հաղթանակի հետ, երբ որ ժողովուրդ ինքնաբուխ դուրս էր եկել փողոցներ եւ ուրախանում էր իր զավակների մեծագույն հաղթանակով։ Յուրաքանչյուր երեխա իրեն համարում էր Մարկարով կամ Անդրեասյան, Իշտոյան կամ Զանազանյան, բոլորի ազգանունները, անունները չթվարկեմ, բայց յուրաքանչյուր երեխա փորձում էր իրեն նմանեցնել այդ հերոսներից մեկին, եւ սա իհարկե մեծագույն ձեռքբերում է։ Այսօրվա Հայաստանի հավաքականը, որ իմ գնահատականով հանդիսանում է նախկին խորհրդային միության երկրների լավագույն հավաքականներից մեկը, նաեւ Արարատը ներդրում ունի այդ հավաքականի այսօրվա վիճակում։ Ուզում եմ բոլորիս մաղթել հաջողություն, ցանկանում եմ, որպեսզի յուրաքանչյուր հայ, որտեղ էլ գտնվի, սատարի մեր ֆուտբոլին, մեր հավաքականին, որովհետև դա զուտ միայն հաղթանակ չէ սպորտային բնագավառում, դա շատ ավելին է, քան պարզապես հաղթանակը։ Տղաներին մեկ անգամ ևս շնորհակալություն եմ հայտնում, շատ-շատ շնորհակալ եմ։ Մեր ժողովրդի անունից ձեզ շնորհակալություն եմ հայտնում, ձեզ մաղթում եմ առողջություն, մաղթում եմ, որպեսզի ձեր վաստակը այսուհետ ևս գնահատվի, եւ ցանկանում եմ, որ դուք էլ միշտ լինեք մեր հավաքականի, մեր ֆուտբոլիստների կողքին։ Շատ-շատ շնորհակալ եմ, շնորհավորում եմ ձեզ։